ոստիկանությունում իմացա, որ Դավիթի համար փաստաբան է սպարց է, ու արի չբացարեք, որ շատ հնարավոր է, որ Ալինայի առաջարկած տարբերակի հավատա, որ իբր դու և Դավիթը միասին կազմակերպել ու ավելի կամեն ինչ, բայց ես հարցում մենք պիտի փորձենք բոլորս մեր սեփական հետաքննությունն անցկացնենք, որ ոչ մի տեղ չկարողանա մեզ հարգել։ Էդ ի՞նչ տապ գործ է։ Խորենը Մանեյով ապահացրել թե ոսին։ Ես Մանեյի հետ ոչ մի կապ չունեմ։ Ես փախտում։ Արա չես հասկացել, որ ի՞նչ արեցին, ի՞նչ արեցին, խեղտեմ սատկի, խորը սատկի, կաշիտ կկերտեմ։